Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի մայիս ամսին։ Այդտեղ աղեղնավոր համաստեղության տակ ծնված մարդկանց մոտ։ Տեսնենք ինչ է սպասվում մեր սիրելի աղեղնավորների անձնական ոլորտում։ Սիրելի աղեղնավորներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք որ ունեք, սիրելի աղեղնավորներ, ձեր երազանքները կատարվում են։ Դուք ձեր անձնական ոլորտում միշտ լինելու եք հաղթող։ Եթե նույնիսկ ամուսնացած մեր սիրելի աղեղնավորները, եթե նույնիսկ կան խնդիրներ, կա բաժանություն, կա պրոբլեմներ, կա տարաձայնություններ, այդ պրոբլեմները, այդ տարաձայնությունները հայտնվում է, հարթվում են։ Սիրելի աղեղնավորներ, այն աղեղնավորները, ովքեր որ ամուսնացած չեն, սիրելի աղեղնավորներ, հնարավոր է ձեր կյանքի մեջ մտնի այնպիսի մարդ, որի հետ հետագայում դուք երկար տարիներ ապրելու եք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների ֆինանսական ոլորտում 2025 թվականի մայիս ամսը։ Սիրելի աղեղնավորներ, ձեր ֆինանսական ոլորտում նույնպես հաջողություն է ցույց տալիս։ Ֆինանսների ձեռքբերում, աշխատանք, աշխատավարձի պաշտպանում, պաշտոնի բարձրացում, դուք հնարավորություն կունենաք ձեր սեփական հոբին, ձեր սեփական նախասիրությունը ձեզ համար դարձնել ֆինանսներ ստեղծելու հնարավորություն։ Մեծ բանկային գործարք է ցույց տալիս, հնարավոր է հիպոթեք վերցնեք, հնարավոր է մեծ ֆինանսական ժառանգություն ստանաք, սիրելի աղեղնավորներ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի աղեղնավորների առողջական ոլորտում 2025 թվականի մայիս ամիսը։ Սիրելի աղեղնավորներ, հնարավոր է երեխայի ծնունդ լինի, հնարավոր է ծննդաբերության հետ կապված ինչ-որ խնդիրներ, բայց ոչ վախենալու, ուղղակի ծննդաբերություն երեխա ունենալ։ Հնարավոր է երեխայի բեղմնավորում լինի, լսեք, որ դուք հղիացել եք կամ ձեր կինը, ձեր կողակիցը հղիացել է։ Գիտեք ինչ, սիրելի աղեղնավորներ, առողջական ոլորտում եթե կան խնդիրներ, դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս, լուծվում է, առողջացվում է, ապաքինում է։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի աղեղնավորներ, 2025 թվականի մայիս ամսին։ Այո, սիրելի աղեղնավորներ, ձեր երազանքները 2025 թվականի մայիս ամսին կկատարվի։ Աստծո աջը ձեր վրա է, տիեզերական ուժերը ձեր կողքին են, ձեր բոլոր երազանքները կկատարվեն։ Ինչ է սպասվում 2025 թվականի